նախագծի գործընկեր Ահնիձորի Ահնիձոր հյուրատուն։ Արիստոտելը ասել է. Քաղաքական գործիչները ազատ ժամանակ չունեն, քանի որ նրանք մշտապես ձգտում են հասնել այնպիսի բաների, որոնք դուրս են քաղաքական կյանքի շրջանակներից։ Նրանք տենչում են իշխանության, փառքի կամ երջանկության։ Եթերում մեր ուղին է, մեր հյուրն է Սպիտակ հոշորացված համայնքի ավականու անկախ անդամ Համլետ Մազմանյանը։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ինչպե՞ս եք նախ։ Շնորհակալ եմ, շատ լավ։ Դուք ինչպես եք։ Շնորհակալություն, ես էլ շնորհակալ եմ, որ չմերժեցիք մեր հրավերը եւ այսօր մեր տաղավարում մենք զրուցելու ենք Սպիտակի խնդիրներից եւ քաղաքական կյանքից։ Պարոն Մազմանյան, դուք ստացել եք քաղաքացիական պայմանագրից մանդատ, նույնիսկ ընտրությունների ժամանակ 2021 թվականի ցուցակում երկրորդ համարն եք։ Այսօր հանդես եք գալիս որպես անկախ ավականու անդամ, ոչ կուսակցությունից։ Ինչու եւ ինչպես։ Նախ ես եմ շնորհակալ հրավերի մասով, անկեղծ այս թեմայի մասին բազմից խոսացել ենք, բայց ոչ տեսախցիկների առաջ, բայց կարելի է ինչի՞ չէտող քաղաքացիները բոլորն էլ իմանան ինչ ա եղել, ինչ ա տեղի ունեցել եւ առհասարակ այս պայն ինչ ա տեղի ունենում Սպիտակի ներքաղաքական կյանքում, ինչ փուլում ա Սպիտակի զարգացումը, ինչ աշխատանքներ են տարվում։ Սկսենք այնտեղից, որ 2021 թվականի դեկտեմբերի 5-ի ընտրությունների արդյունքում, այո, ես եղել եմ քաղաքացիական պայմանագիր կուսակցության երկրորդ համարը, ներկայացրել եմ քաղաքացիական պայմանագիր կուսակցությունը։ Ջանք ու եռան չեմ խնայել, որպեսզի քաղաքացիական պայմանագիր կուսակցությունը Սպիտակում ունենա բացարձակ մեծ ամասնություն։ Չգիտեմ ինչքանով ա ստացվել, բայց ունենք այն, ինչ ունենք։ Փաստացի դեկտեմբերի 5-ի երեկոյան համարագրեցինք բանցր ցուցանիշներով հաղթանակ։ Ինչքանով ա եղել իմ ներդրումը այդ արդյունքի վրա, դրա մասին կարող խոսան սպիտակցիները, ես չէ որ այդ մասին պետք է արտահայտվեմ կամ ինքնագովերքով զբաղվեմ։ Ինչ տեղի ունեցավ, մեծ ոգևորվածությամբ գնացել էինք Սպիտակը զարգացնելու, եկ որ մարտահրավերները այդ բայդրությամբ ավելի շատ էր, ինչ մասով, որովհետև խոշորացում էր տեղի ունեցել, ինչի արդյունքում 20 գյուղական համայնքներ միավորվել են Սպիտակ համայնքի շուրջը եւ ձևավորվել էր մի Սպիտակ խոշորացված համայնքը։ Չնայած նրան, որ խնդիրները շատ-շատ են, բայց նաեւ մենք ենք մեծ դրամատրվածությամբ, որ կարողանանք այդ խնդիրները հաղթահարենք։ Գիտենք, որ այն մարդիկ, ովքեր որ ընտրություններին մասնակցել են մեր թիմում, իրանք ունեին բավականաչափ փորձ, հմտություններ, որ կարային մտնեին այդ խնդրի տակ ու խնդրիտակից պատվով դուրս գային։ Հայց ասում եմ, ամեն ինչ եղավ նենց, ոնց որ խոսում են չար լեզուները։ Այսինքն, չար լեզուները միշտ ճիշտ են դուրս գալիս, նախապես իրական քաղաքականությունն այն չի, ոնց որ ներկայացվում է մարդկանց համար, ոնց որ ներկայացվում է տեսախցիկներով։ Խնդիրները ծագեցին հենց ընտրությունների արդյունքներից, թե չեմ սխալվում, մի շաբաթ, երկու շաբաթ հետո, երբ խմբակցությունը փաստացի շեղվեց իր կանոնադրությունից, երևի շարքային բնակիչներ, ովքեր որ քաղաքականության մեջ չկան, իրանք ոչ էլ տեղյակ են, որ խմբակցություններն ունեն կանոնադրություն, որտեղ կանոնադրության համաձայն խմբակցությունը շարժվում է կանոնադրությանը համաձայն։ Ինչ խմբակցությունը որոշումներ են կայացվում, որը ասենք չէր կատարվում, ամ գործող համայնքի ղեկավարին, նորընտիր համայնքի ղեկավարին բացարձակ չէր հետաքրքրում խմբարկության դիրքորոշումը։ Այս կամած այդ բաժակը լծվեց, հասունացավ մի բա, որ մարդիկ սկսեցին նիստերին չմասնակցել։ Սկզբնական շրջանում դա ոչ թե դիտավորյալ պլանավորած էր, որ չպետք է մասնակցեն, այլ ընդհանրապես ոչ ճիշտ կազմակերպելու արդյունքը մարդիկ չեն կարողանում նիստի գնային։ Անդադար, ասենք, արտահերտ նիստեր էր դրվում, մարդկանց գրաֆիկի հետ չէր խոսում։ Ան ասենք շաբաթը մի հատ, երկու շաբաթը մի անգամ, ասենք բացառվում էր, էլի, որ կարողանային ամբողջ համբարձությունով մասնակցային նիստին։ Հետո երբ դրան փորձեցին տալ քաղաքական երանգ, մենք էլ ասենք խնդիր չկա, քաղաքական երանգ է դրվում, խոսում ենք քաղաքականության լեզվով, նիստերին չենք մասնակցում։ Պարոն Մազմանյան, դուք շարունակում եք քաղաքացիական պայմանագիր կուսակցության անդամակցումը։ Ոչ, այդ պրոցեսը ինչ որ տեղի ունեցավ Սպիտակի կյանքում, հանգուցալուծվեց նրանով,
որ նախ ես էլ դիրքորոշում հայտնել, որ կոնկրետ խնդիրներ էի դրել, մեր ժողովուրդ գոյություն ունես, ինչ խնդիրները, կամ լուծում տվել, կամ ես դուրս եմ գալի կուսակցությունից։ Հսկզնական շրջանում, հա, բա ոնց ամեն ինչ անելու ենք, տեղն ենք գցելու, հետո հասկացան, որ իրանք չէ, չեն կարող այդ խնդիրները լուծեն, որովհետև իրանք այդ խնդիրները, որ լուծում են, չգիտեմ, մի քանի քաղաքական կերպարների շահերը չէր ամագնում այդտեղ։ Հասունացավ մի պահ, որ համ ես էի ուզում դուրս գալ, բայց քաղաքական հնարքի դիմ եւ դիմում չգրեցի դուրս գալու, իրանք մի չտապողականություն դրսեւորեցին եւ իրանք հեռացրեցին կուսակցությունից։ Պատճառաբանությունն էլ շատ փնթի էր, հենք հասարակությունն էլ շատ վատ ընկալեց այդ իր անձարարքը, ոչ միայն հասարակությունը, նաև քաղ հասարակությունը, ինձ թվում է նաև միջազգային կառույցների հետ համագործակցող հասարակական գործիչները դրանարադարձ է իրանք զգացել են։ 2022 թվականին ես հիշում եմ, որ դուք բոյկոտում էիք հենց ավականու նիստերը, ավականու նիստեր տեղի չի ունենում, և եկավ մի ժամանակահատված, երբ որ այդ անգամ էլ չէիք մասնակցում, արդեն գնում էր արտահերթ ընտրություններ։ Եվ ինչու որոշեցիք մասնակցել։ Նայեք, արտահերթ ընտրություններ գնալը հարաբերական էր, որովհետև մենք խոսում ենք իրավապանների հետ, իրանք պնդում են, ու չեմ կարող ասեմ, ինչքանով է այդ օրենքը ինքը ճիշտ մեկնաբանվում, բայց իրավաբանները մեզ բացատրում են, որ նենց չի, որ դուք գնում եք արտահերթ ընտրությունների, որովհետև այդ կետը, որտեղ որ օրենքը գրված է, սենց է մեկնաբանվում, կառավարությունը կարող է լուծարել, այս կարող է նաև չլուծարել, այդտեղ ինքը հարց չէր լուծվում, եւ միտեղ մենք գնացինք կոմպրոմիսի Իշա սպիտակ համայնքի, իշա սպիտակի զարգացման, ես հիշում եմ, որ բյուջեն չէր հաստատվում։ Հա, հնարավորություն կար, որ բյուջեն չհաստատվեր, այս այստեղ կարևորը գիտեք որն էր, ամեն դեպքում քաղաքացու շարն էր, ամեն դեպքում հետ հայացք էին գցում եւ հիշում ենք, որ մենք այս բնակիչներին բան ենք խոստաց։ Եթե դու անդադար ասում ես, որ այն մի կողմը սխալ աշխատում, եթե դու էլ ես սխալ աշխատում, ասում գնում ես նույն հարթության վրա։ Մի քիչ առարկայական խոսենք, ինչ է նշանակում սխալ են աշխատում։ Այս պայ դրությամբ կարամ խոսամ, ինչ որ այս պայն ոչինչ չեմ տրամադրվել, որ ներկասնեմ, բայց հասնա այն ինչ որ առաջի պահից իմ հիշողությունների մեջ է գալի, կարամ դրա մասով խոսամ։ Վերջին ժամանակներս սպիտակի համայնքապետարանը գնում է կատարի, եթե չեմ սխալվում, 18.200.000 դրամով ամենագնացած ձեռքերը։ Ո՞վ ասում։ Ում համար։ Մտածում եմ, որ նման շքեղությունը կարա մենակ ծառայի համայնքի ղեկավարի համար։ Այ ավականին ունի մի լծակ, որ հենց ավականին է հաստատում, այ չհաստատեիք այդ 10 քանի միլիոնը, որ նշում։ Չէ, այդ ավական օրակարգով ինքը չի գալի, այդ տարեսկզբին հաստատված բյուջեով, այն բյուջեով, որը որ ես չեմ մասնակցել, չեմ հաստատել, ես պայն եմ բոյկոտում, ինչի համար եմ բոյկոտում, որովհետև ասում եմ, մի ժամանակ կնոպկասեղմողներից ենք վախենում, հիմա ձեր բարձրացնողներից ենք վախենում։ Այսինքն անիմաստ է դու նույն պնդումներն անես, երբ մարդիկ պետք է անդադար ձեր բարձրացնեն առանց հասկանալու ինչի մասին է խոսքը։ Այհա չգնալով կստացվի այնպես, մի օր էլ ձեզ կհեռացնեն ավականու կազմից անհարգելի բացակայություններից։ Հեռացնեն, ես ոչ մի խնդիր չեմ տենամ, անկեղծ ես սպասում եմ, որ այդ օրը գալու է, այդ օրը գալու է եւ ես ասելիք եմ ունենալու։ Ոչ միայն ես, նվերներ են ստանալու։ Պարոն Մազմանյան, այսօր ինչ չի արվում քաղաքում, որը պիտի արվեր։ Փողոցներ, աղբահանություն, լուսավորություն, համայնքների ճանապարհներ եւ այլն, բազում խնդիրներ ինչ որ նորմալ համայնքներում։ Նայեք, խնդիրը գալիս է ոչ թե այս պահից, խնդիրը գալիս է մի փոքր ավելի մի քանի տարի այն կողմից։ Ինչի՞ համար։ Այսինքն էլի նախկիններից։ Բայց չէ, նախկիններից անդադար բողոքվելու ենք այդ հարցի մի կողմ, այդ հարցի ուրիշ կողմա, հիմա ուրիշ իշխանություն եկավ, այս պահիններն էլ են դառնալու նախկիններ։ Այս գործի մեջ, կոնկրետ խոշորացման մեջ եւ նախկիններն են մեղավոր, եւ ներկաները առավել եւս, եւ մենք ենք մեղավոր, որ հանդուրժեք։ Խոսքը համայնքի ղեկավարման մասին է։ Ահա, համայնքի ղեկավարման մասին ներկասեմ, քաղաքի զարգացման ծրագիր ես որպես այդպեսին չեմ տենում։ Ոչ մի բան սպիտակ ու աչքերին չի փոխվում։ Մենք տեսադաշտում չի փոխվում։ Քաղաքի մեջ լուրջ ծրագիր, որպես այդպեսին տեղի ունեցա, միջմարզային միջպետական ճանապարհի վերանորոգումը, որտեղ համայնքը նշանակ դերակատարում չի ունեցել։
անկապարտ էզա կառուցվում, որը որ երկու մանկապարտ էզա կառուցվում, մի մանկապարտ էզ կառուցվում, եթե չեմ սխալվում, Տաշիր բարեգործական հիմնադրամ, երկրորդ մանկապարտ էզ կառուցվում, եթե չեմ սխալվում, դեռ 2015 թվականից էր, հա, ճիշտ եք հիշում, երկրորդ մանկապարտ էզը կառուցվում է կառավարության միջոցներով, սպիտակի դերը տեղ որն է համայնքապետարան, իսկ որտեղ մնաց թափանցիկությունը, ով գիտի ինչ գնումներ են կատարում, ումից են կատարում, եթե չեմ սխալվում, ոսոր այնտեղ խոսակցությունները շրջանառվում, որ տարբեր տեսակի քերական գործեր կան, ասենք եթե մի հատ շարքային անդիմադիր, չգիտեմ, մեղ գողացած լիներ կամ գողացած չլիներ, կասկածվեր կամ ուզենային կարային իրա վրա, հրատվականները, իշխանական հրատվականները այսպես պատտելու են բոլոր հերոստանգերություններով, ինչի ոչ մեկ չի խոսում, դուք չեք կարծում, որ այստեղ մի քիչ անհատական է, այդտեղ քաղաքացիական պայմանագիր կուսակցության դերն ու քշիրը մի փոքր տեղայնացված է, եւ այդտեղ գալիս է ոնց որ շահերի բախում, այսինքն դուք դժգոհ եք նրանցից, նրանք էլ ասում են, դե լավ էլ գործ ենք անում, այո, օրինակ վերջերս աղբի ամանները փոխեցինք, այս արեցինք, այն արեցինք, իսկ դուք ասում եք, ոչ մի բան չի արվում, ինչ էլ արվել է, նախկին իշխանությունների օրոքի արվել, այո, օրինակ էներգա խնայողության ծրագիրը եւ այլն եւ այլն, բայց վերագրվում է այս իշխանությունների, նախ սկսեմ աղբամանների մասով, դեռևս 2020, 19, 18, հələ ավելի վաղ 17-16 թվականներին, երբ գալիս էին եւ բնակիչներին համոզում էին, որ ճիշտ ճանապարհ համայնքների խոշորացումն է, այն ժամանակ այս շեշտադրումներն անում էին, այս կետերը ամրագրում էին, որ դուք պետք է ունենաք լավ աղբահանություն, ձեզ բերելու ենք նոր աղբտեղափոխող մեքենաներ, նոր աղբամաններ, դե բերել են էլի, հա, հիմա ասենք այստեղ համայնքի դերը որն է, քանի տոկոսն է համայնքի ներդրումը այդ ծրագրի մեջ, հիմա լավ ասենք միջազգային ներդրումներ ինչքան կարելի է կարել, չգիտեմ, x մարդկանց վրա, է հա մեր մոտ էլ ջրամբար էր կառուցվում ՄԱԿ-ի զարգացման ծրագրի ուղիղ մասնակցությամբ, Լեռնավան կլիմայական հիմնադրամի նախաձեռնությամբ, դրամաշնորը դիմել էր եւ շահել էր Լեռնավան կլիմայական քաղաքացիական շրջանառում ներդրումային հիմնադրամը, վերջում լուսանկարվելուց մենակ լենտներ պակասում, լուսանկարվելուց բոլորն եկել են բացի հիմնադրամից, հետել է իրան ձեռքբերում, խնդիր չկա, լավ իրան ձեռքբերում, նա ինչ են արել, լավ բան չեն արել, հիմիկ սարկված է, թող բարով վայելեն, թող կան սպասարկ են այդ ջրամբար, թե հրավիրել եմ նաև քաղաքապետարանի ներկայացուցիչներին, չգիտեմ ինչքանով կարձագանքեն, թե չեն արձագանքի, նաև հարթակը եւս մեկ անգամ օգտագործելով ասեմ, որ պատրաստ եմ տրամադրելու հարթակ, որպեսզի ներկայացրեն, թե ինչ են արել կամ ինչ չեն արել եւ այլն, չեմ ուզում միակողմանի այս ամենը լինի, այ խոսում եք շքեղ գնումներից, մեկ մեքենա ձեռք բերելը, դա համարում եք շքեղություն, դրվագով եմ ասում, շարունակեք դրվագները, եթե կան կոնկրետ այդ մի մեքենայի դրվագով մի փոքր շարունակեմ, ավելի պարզ հասկանանք էլի, լավ 18 200 000 դրամ, կարող եմ մի փոքր սխալվեմ, բայց ամեն դեպքում ամենագնաց արդեն ստեղ է, տեղում է, վայելողները վայելելու են, նախընտրական խոստումների մեջ այդ տեսակ բովանդական, ասենք այդ տեսակ բան չի եղել էլի, որ ձեր հաշվին այսօր փաստացի 18 միլիոնը բնակիչների հաշվից է, չէ՞, իրանց վճարած հարկերից, վճարած հարկերից, բացի այն այդ նախատեսած էր, որ իրանց համար կենսական նշանակություն ունեցող ասենք խնդիրներ լուծվեն, ասենք հատկապես այս դարաշրջանում, երբ ասենք մեր վերջի Ալավերդու դեպքերը մեզ օրինակ, կարելի էր ջրահեռացման համակարգերի արդիականացում անել, չգիտեմ, սելավատարների կարգավորում, այնտեղ սելավատարներն ինչ վիճակ են, ասենք ինչ ձեռքբերումներ էլ կա այդ համայնքներում, առանց չափազանցնելու ասեմ, մինչև խոշորացումն ա եղել, տեղի ակտիվ ջանացավ համայնքի ղեկավարների կողմից, ասենք հիմա գնացեք այդ պահպանեք, ասենք լավ, եթե հաշվում ես 8086 ձայն, եթե չեմ սխալվում, այդքան ձայն ենք հավաքել քաղաքացիական պայմանագիր կուսակցության թիմով, երբ մասնակցել ենք անդրություններին, ենք ամեն անձի հաշվով ինչքան է կանգնում, ասենք դուք այդ մարդիկ տեղյակ են, որ իրանց հաշվին sense գնում էր ակատարը, չգիտեմ, կարող է այնտեղ թղթերը բացվին, այն որ չգիտեմ թանկարժեք կանյակներ, ենք ժամացուցներ, այնպես բաներ էլի հայտ կան, ով գիտի 26 թվականի անդրություններին բան չմնաց, ոչ միայն խորհրդանական, խոշորացված համայնքի ընտրություններին, ասենք ի հայտ են գալու, չէ՞, բնակիչները պետք է իմանան այդ մասին, ասենք ես կոնկրետ այդ ամեն ինչը հրապարակելու եմ, այս շատ ինֆորմացիաներ կա, որ հիմա պարզապես չեմ ուզում խոսամ այդ մասին, այսինքն կարող ենք փաստել, որ այսօր սպիտակ խոշորացված համայնքը մի կերպ յոլա է տանում գործերը, այսպես ասած, սենց մի կերպ, մի կերպ
Նույն էլ հարաբերական առաջ իրավագիտակից, քաղաքացիների մոտ այդ հենց ձգել չի կոչվում։ Իսկ ինչքան է բյուջեն, եթե գաղտնիք չի իհարկե, 5 միլիոն դոլար։ 2.5 միլիարդ շրջանակում է համայնքի բյուջեն։ Եթե համեմատական անցկացնենք այ նախկին իշխանությունների կոնկրետ հանրապետական կուսակցության օրոքվա բյուջեն եւ այսօրվա աճել է թե պակասել։ Չհաշվենք որ բնականաբար աճել է, չհաշվենք որ խոշորացվել է, այսինքն այդ համայնքների բյուջեն եւս միացել է սպիտակ խոշորացված համայնք։ Չէ, այս հարցում անկեղծ ունենք, այս կառավարությունը զգալիորեն ավելացրել է դոտացիաները համայնքներին։ Հասկացանք, դոտացիաների մասին չի խոսքը։ Բայց համայնքի զարգացման վրա ոչ մի կերպ չի անդրադարձ։ Ոչ մի կերպ չի անդրադարձ։ Այո, ես պատրաստում եմ հաղորդաշարին եւ ուսումնասիրություն եի կատարում։ Մշակույթի պալատը վերանորոգվել է միջև քաղաքացիական պայմանագիր կուսակցության իշխանությանը, էներգո հարմարավետության, զոհվածների հուշահամալիրը, մի շարք այլ ծրագրեր, այդ կանաչապատվան ծրագրերը, աղբահանության ծրագրերը, եւ փորձում եմ գտնել, ես չեմ ասում չի արվում ոչինչ։ Ձեռբերում ունեն իրականում իրանք, որն է ձեռբերում, որն է ձեռբերում, այդ դրան է ուզում ասել։ Բազմաֆունկցիոնալ տեսախցիկ են ձեռբերը, լուսանկարում են, չգիտեմ, մի երևույթը տարբեր կողմերից ու հրապարակում են Facebook-ը։ Հետո էլ որ բայց նենց չի որ Facebook-յան հարթակում էլ տենց ակտիվ են, այդտեղ ներդրումանելու խնդիր ունեն, կամ ճիշտ չեն անում, մարդկանց հետ ճիշտ չեն աշխատում, ինչ որ եղբայրաբար խնդրեմ որ լայքեր հավաքեն գլնի։ Դե լայքերով համայնք չեն ղեկավարում, հզոր համայնք ունենալով մենք կունենանք նաև հզոր պետություն։ Ես բազմից այս հարթակից ասել եմ, շարունակելով մեր հարցազրույցը, այ ես մի ձեռքբերում եմ ուզում ֆիքսը, որն էլի ձեռքբերում կա, ինչև խոշորացումը, ինչի՞ միջև խոշորացումն ասեմ, անդադար, որովհետև ոնց որ այս խոշորացումը անկավ արանքը ու ընտրությունների արդյունքում ձևավորվեց նորմի մենց համայնքը։ Մի մեծ ձեռքբերում էլ ունեն, օրինակ եմ վերան, միջև 2021 թվականի դեկտեմբերի 5-ը սպիտակամ ռոկման ջուրը, որ եթե չեմ սխալվում, որը որ կարում են ստանային հոսանքով, պոմպային նասոսներով, կազմում էր, նո տարբեր համայնքներում տարբեր գներ էին, ամեն դեպքում այս պայ դրությամբ ջոն վաճառումը խորանարդ մետր ջուրը 11 դրամով, ինչը մի ժամում, եթե չեմ սխալվում, կան 800 դրամ, սպիտակ խոշորացված համայնքի ավականին, ձեր բարձրացնելով սարքել 1500 դրամ։ Այն շուտ կրկնապատկել, այն ասենք։ Հենց գալիս էի ավականու նիստերին, այ առանց ավականու հաստատման համայնքում ոչ մի գործ հնարավոր չէ իրականացնել։ Դա վստահ կարող եմ ասել։ Վստահ ասի, քաղաքացիական պայմանագիր կուսակցությունը իշխող կուսակցությունն է, որը ավականիում ունի ավելի շատ մանդատ, քան թե հզոր հայրենիքը, հայ հեղափոխական դաշնակցությունը։ Ճիշտ եմ։ Այո։ Նաև որպես դուք անկախ ավականու անդամ, ու եթե գումարենք, չգիտեմ, ինչքանը, ինչքանի հարաբերակցությամբ է, քանի հոգի եք, ու դիցուք 5 հոգի եք, 5 հոգին ընդդիմադիրն էլ հետահաշված, 5 հոգին կարողանալու է, այսպես ասեմ, վետո դնի այն նախագծերի վրա, որոնք ինչ որ կասկածելի կամ չգիտեմ։ Հիմա նայեք, այս հարցում եմ ուզում անկեղծելեմ, այն ինչ որ ես եմ ականատես եղես, ոնց հասկանում եմ, այն չի որ մնացած խմբակցություններում ամեն ինչ հանգիստ է։ Հայ հեղափոխական դաշնակցությունը մի ավականո մանդատ ունի, այնտեղ բնականաբար եղել է նաև մեր հյուրը Սասունա Ասատրյան։ Բայց իմ հզոր համայնքում կարծում եմ որ նեն չի որ այդքան էլ հանգիստ վիճակ, այլ այնտեղ կեսը գնում են, կեսը չեն գնում, չես հասկանում, բոյկոտում են, չեն բոյկոտում, այնտեղ էլ ամեն ինչ նորմալ չի։ Բայց ամեն դեպքում ձեր հարցի մասով ասեմ, վետո դնելու մասով չեմ կարծում, եթե հնարավորություն ունենք, կգնանք։ Վետո ճակերտների մեջ։ Հա, հասկանալի ունեն, հա, ասենք լավ դեմք վիարկեն։ Չեմ կարծում, բայց ամեն դեպքում լավ կլներ, որ ցանկացած հարցի շուրջ պարզապես քվիարկելուց առաջ մի փոքր այդ հարցը ուսումնասիրեին։ Իրականում գալու ամի պա ոչ մեկ չէր մտածում, որ լինելով 2018 թվական հեղափոխություն,
չնայած ես էլ աչակերտավոր արդեն, ամեն դեպքում ամեն ինչ փոխվում է շատ արագ։ Բոլորս էլ լնելու ենք նախքին։ Բոլորս։ Ասենք մենք հաշվետվություն ենք տալու։ Չեմ կարող ասեմ, ասենք այդ փուլը ոնց կանցնի, բայց ամեն դեպքում այս բնակչությունը նենց չի, որ ոչինչ չի տնամ։ Ինք չի արտահայտվում, բայց ինք ամեն ինչ տերում, ամեն ինչ գիտի։ Ասենք գոնե ես համոզվեցի այն պահից, երբ որ այլևս քաղաքացիական պայմանագրի կուսակցության անդամ չէի։ Այն ժամանակ ինձ հետ խոսալուց ուրիշ ձև էին արտահայտվում։ Դրանի հետո, ասենք մարդիկ ավել էին սկսել անկեղծանալը, ինչև այդ մարդիկ չեն կարամ լիարժեք արտահայտվեն, մտածելով որ, ասենք չեմ ուզում ասեմ վախ, բայց ամեն դեպքում ինքը վախել, լավ, այն որ ասեմ, բա որ կարողա կարակնեմ։ Հիմա մարդիկ լիարժեք արտահայտվում են, հասկանում ես այդ մարդկանց տեսակետները։ Այս մարդիկ ճղայնացած են։ Գյուղի բնակիչները առավել եւս։ Այ տարբեր իրավիճակներում այնպես չի, որ քաղաքում ոչ մի գործ չի արվում, հենց իշխանությունն էլ, այսինքն համայնքային իշխանություններն էլ այդ ամենը բարձրաձայնելով, թե մարսխորթի նիստերի ժամանակ այս ցուցանիշներ, կոնկրետ գույքի հավաքագրման առումով, հələ պետք է մենք նախ ուսումնասիրենք, ինչքան են իրանք գույքագրել, ամբողջությամբ գույքագրած, գույքագրած չի, ինչ չէ մեր են դրել, ինչի համար են տենց դրել։ Խլիկը բազում հարցեր կա։ Իսկ ով ասե, որ ամբողջ համայնքի գույքը ներառել են այդ պրոցեսի մեջ։ Կարապատայի չեն ենց, որ ասենք ամբողջը չի ներառել, որպեսի լավ թիվ կարելի։ Քաղաքում աղբանություն արվում է։ Թվարկենք։ Արվում է։ Ձեռք բերում է աղբանություն 21-րդ դարում։ Դա բնական լուսավորության հարց է, կարծում եմ։ Լավ, քաղաքի փողոցներով քայլենք։ Աղբամանները դրածան նորմալ ասախ։ Նոր մի կարելի ասել, մի քանի ամիս, հա, կարելի ասել, որ մեքենաներ աղբամանները դրած։ Մեքենաներ ձեռք բերվեցին։ Նորմալ է։ Դա գնացել է այս ժողովրդին, որ համոզեցին խոշորացնենք դրա հիմքի վրա։ Այս ամբողջը եկել է տեղից։ Խոշորացնում էին, որ տային այդ տեխնիկաները, համայնքի մասնաճաշին այդտեղ շատ ցածր է։ Որ եթե դուք ուշադիր եք եղել, կարակ մտնեք հիմա, ասենց է, չէ՞, արդեն ինչքան համայնքապետարաններ կան ամբողջ հանրապետության տարածքով, մեկ Facebook-յան էջեր ունեն։ Մտեք ժամանակագրությամբ նայեք բոլոր տեղերը, այդ աղբամանները հասել են միաժամանակ։ Նույնը ձեր Վանաձորը, նույնը Սպիտակը, նույնը մնացած համայնքները հրապարակի լուսավորված շատրվանները։ Շատրվանները, ստեղ նույնպես ուզում եմ ձեզ հիաստապեսնեմ, շատրվանները կառուցվել են մինչև խոշորանալը, եթե չեմ սխալվում, 19 թվականի 9 կամ 20 թվականի 20 թվականի սուբվենցիաների շարքից։ Ինչպիսին պիտի լինի տոնական սպիտակը, ինչ ձեռքբերումներով պետք է հանրությանը ներկայանա համայնքը, մասնավորապես համայնքի իշխանությունները։ Նախ օգտվելով առիթից ուզում եմ շնորհավորեմ բոլոր սպիտակցիներին քաղաքի տոնի կապակցությամբ, անկեղծ ես չեմ մտածել, որ այսքան վատայանելու դրությունների ժամանակ ուրիշ հայացներ էր, ուրիշ դրամատրվածություններ, ենք ես լիարժե չի անելու այդ ուրախություն, ինչ որ կա այսօր բնակիչների կեսան մեղված են, տարբեր հարցերով չեն կարողանում երկխոսեն համայնքապետարանի հետ, գնում են անդադար ներս դուրս։ Ումից է գալիս այդ ամենը։ Կառավարիչներից։ Այսինքն հասանելի չեն։ Ընտանիքի խնդիրները, ընտանիքի խնդիրները, ամեն ինչը գալիս է ընտանիքի գլխից։ Ընտանիքի մեծից, ասենք, եթե ընտանիքի մեծը կարողանում է մեծ ընտանիքում համերաշխություն ստեղծի, մեծ ընտանիքում այնպիսի կարգեր հաստատի, որտեղ որ բոլորը իրար հետ չեն կարա լավ չլինեն, այդ ընտանիքը ինքը կհաջողի ամեն հարցում, ոչ մի խնդրի առաջ ինքը չի երկմտի։ Ինչը չէ այնպես արվում, որ դուք կփոխեիք, այ կասեք, այս բանը այսպես չի արվում, ստոպ, հերիք է, բերեք ամեն ինչ թողնենք եւ անենք այսպես։ Ես նախ հաշվետու կլինեի հասարակությանը, հասարակությունը պետք է իմանա որտեղ է
ծախսվում իր ֆինանսական միջոցները, ինքը պետք է որոշի, ինչ խնդիրներ ունի, ոչ թե ես, ասենք, մտածեմ, որ այս ինչ տեղը որ անեմ, այնտեղ մի տեղ ինձ կարող է լավ եղնի, ասենք, այսօր բնակիչները ոչ մեկ չի խոսում, հա, սուբվենցիաներ են անում, հա, խնդիր չկա, բայց ով է լսել այդ բնակիչներին, այդ բնակիչներն ինչ են ուզում։ Ասենք, կարող է բաց լսումներ կան, չի արվում։ Այնտեղ լսումներ է կազմակերպվում, ես լուսանկարներով նայում եմ, հիմնականում նույն մարդիկ, ոչ թե բացի են, որ նույն մարդիկ են, իհարկե նաև համայնքապետանի աշխատակիցներ են, հողագների աշխատակիցներ են, գիտեմ, վարչական ղեկավարներ են կամ բնակավայրի աշխատակիցներ, օպերատորներ, всё, ոչ մեկ այդտեղ ես կողքից ուրիշ մարդ չեմ տեսել։ Մենք բնակիչ ինքնա չէ որոշելու ինչ է ուզում։ Բնական տեղական ինքնակառավարման մարմիններ, ասենք, ոնց է միջև խոշորացումը, մեկը, որ խնդիրեր ունենեմ, լավ, մեկը չէ, մի քանիսը տենում են, որ մի հատ խնդիր կա, մի փողոցի լուսավորության հարց կա, լավ, այդ լուսավորությունը տնենք մի կողմ, արդեն զավեշտալի էլ է 21-րդ դարանը, հենց դեռևս լուսավորությունից ենք խոսում, ասենք, միջդաշտային ճանապարհների վերանորոգման հարց կա, կամ լավ, վերանորոգում էլ չէ, չգիտեմ, մի թեթև, որտեղ որ 20 լիտր դիզերային վառելիք են ծախսելու, հավաքվում են, գնում են համայնքի ղեկավարին, ասում են, ախպեր, լարից տեղ կամ անում ես արա կամ չէ, քեզ մար լավ չի անի, դեմ ընտրություններ կա։ Հիմա ում ասեն։ Գնում են վարչական շրջանի ղեկավարին, են ասում, վարչական շրջանի ղեկավարն էլ ասում է, իրան պետք է ասեք, վերև։ Շատ դեպքերում չեն էլ գնում։ Այսինքն քննիրը դա այդպես մնում է։ Դե բնականաբար մնում է, ասենք, հա, ասենք, այն տեմպը, որը որ կա, հիմա չկա։ Այն ինչ որ կա, հիմա չկա։ Ենք շքեղությունների համար կա, ոնց ասենք, դա էլ են սպիտակի երջանկահիշատակ Սուրեն Ավետիսյանի անվան հրապարակի տոնական եղևնին են հանում, ասենք սպիտակի դարդուցավ է, դա համայնքապետարանի դեմի գլխավոր է այդ ճանապարհը, այնքան լատկա են գցել, որ լատկա գցելու տեղ չկա։ Այսինքն կամ գլխավոր եղևնին հանում են այս բանը։ Հա, հավականին որոշում է կասրել, որ եղևնին հանում են, տեղափոխում են, չգիտեմ, մեկ այլ բնակավայր։ Երևի նշածել չի այդ նախագծի մեջ որ բնակավայր, բայց ամեն դեպքում երևույթն է նա, որ ասենք այսօր սպիտակի խնդիրը դ Երևանն է։ Սպիտակի խնդիրը քրքրքրյան փողոցն է, որ ամբողջությամբ ասենք ասֆալտապատման կարիք ունի։ Սպիտակի խնդիրը պարագորտների փողոցն է, որ ամբողջությամբ ասֆալտապատման խնդիր ունի։ Ամ դնում են մի քանի փողոց, ասենք գյուղը գյուղի կոլորիտ է ունենալու, քաղաքը քաղաքին է նմանվող եղնելու։ Ասենք ոնց ասենք երբ դնում են գերեզմանների ճանապարհը տուֆապատում են, նորմալ է։ Ասենք հիմնականը գերեզմանները ժամանակին ոնց են մարդիկ սարքել են, անմշակ հողատարածքների վրա, թե քարտությունների վրա, բնականաբար ճանապարհն էլ է տեղված, այնտեղ նորմալ է տուֆ կառուցելը, ասենք որ սելավների ժամանակ ինքը չվնասվի։ Բայց եկել ասենք քաղաքի փողոցները տուֆապատես, ասենք հետնել հարցը նայում ես, ոչ տեսնա տեսքի նման, ոչ առանց նարածի նման, այնք իմաստը որն է։ Այնք պատկերացում ես ունենալու, չէ, հինգամյա զարգացման ծրագիր գոյություն։ Հիմա այնք տարբեր տեղեր հասարակության տարբեր շերտեր հետ քննարկումներ կազմակերպի, այլ հասկացեք, ինչ եք ուզում, ինչպիսի քաղաք եք ուզում, ինչպիսի գյուղ եք ուզում, ինչպիսի գյուղական փողոց, ինչպիսի քաղաքային փողոց, այնք ամեն ինչ խառնվել է իրար։ Ավելի ձեռբերումներ ունեն։ Թող ասեն, այդ ձեռբերումները, որը որ կթավարկեն մեծամասամբ, մեծամասամբ, սա խնդիրներ կատակ։ Ենք տեղեկություններ են տարածվում, այդ նույն ձեռբերումները, որ սպիտակը արվում է, ենք քննություններ ընդանում տարբեր տեղերով, ոնց որ հարցաքննություններ է գնում, ենք դաժե զարմանալի է, որ չեն հրապարակում այդ մասին։ Էս ինչ հարցաքննություններ է, էս ինչ կոռուպցիաների մասին է խոսքը։ Լե հրապարակ է, կա ասեք, կա, չկա ասեք, չկա, հասկանանք, չկա։ Համայնքի վարչական ղեկավարների հետ ամեն ինչ հարթ է ընթանում, այ օրինակ նշում եք, որ քաղաքացին դիմում է վարչական ղեկավարին, վարչական ղեկավարը մատնացույց է անում համայնքի ղեկավարին։ Ինստիտուտն են այդ ձևի սարքել։ Եվ վարչական շրջանի ղեկավարի ձեռը հնարավորություններ չկա։ Եվ վարչական շրջանի ղեկավարը, ասենք, ամենայն տարական օրինակն են բերում, գնում է հուղարկավորության, ասենք այդ մարդկանց հայատի փողոցային լույսի լամպը վառված է, իրան, ասենք բնակիչներ են, գյուղապետ մարդա, ոնց է, չեն ընդունված, ինչ խնդիր է ունի, կապ չունի արդարացի, անարդարացի, դիմում են, այդ մարդու ձեռը հնարավորություն չկա, որ այդ պայի դրությամբ լամպ փոխի։
ենք մի հատ զեկուցագիր գրի, հետո զեկուցագրի հետևից գնա, մի հատ էլ այնտեղ վրան մուննատ կան, որ այսինչ 500 000 դրամանով զեկուցագրերը կուղարկեն, ենք այդ մարդն էլ հիաստափում ինքը չի ուզում աշխատ։ Իսկ հարցի մասով այդ հարցերը կներեք, այդ հարցերը բարձրացվում են ավականում ինստերում։ Այ ուղիղ հարց տրվում է համայնքի ղեկավարին, ինչու է այսպես արվում։ Բոլոր հարցերի մասին, թե ավականում ինստի ժամանակ են բարձրացնել ժամանակ, որ գնում է։ Թե իրանց աշխատավարձների մասին, իմասենք օրինակ եմ բերեմ, խնդրեմ եմ այդ բացատրությունը մեկը կարենա ինձ հիմնավորի։ Ուզում են ոնց ուզում են հիմնավորեն, մի ձև հիմնավորեն, որ այդ ճիշտ է։ Սպիտակ քաղաքից մինչև վերջի բնակավայրը, եթե չեմ սխալվում, 32 կիլոմետր է։ Այդ մարդուն տալիս են 20-25,000 դրամի գազի չեք, 3-4 կիլոմետր հեռավորության վրա վարչական շրջանի ղեկավարին էլ են տալի։ 20-25,000 դրամի չեք։ Այսինքն Արևաշողի վարչական շրջանի ղեկավարին էլ նույնը տալիս Խնկոյանին։ Հասենք Խնկոյանինն էլ, Լուսախպյուրինն էլ, Ծաղկաբերինն էլ, մնացածն էլ։ Ոչ միտեղ սկզբունքային օրենք, ասենք, չեն վերլուծում խնդիրները, նոր այդ խնդիրը լուծում տան։ Դավի հասկացած, եթե ամեն ինչ արվի, այդ այս օրինակ հիշում եմ Ալավերդի խոշորացված համայնքում ավականու նիստեր, երբ որ քննարկում էին աշխատավարձերի հարցը, համայնքի ղեկավարի աշխատավարձի հարցը, քաղաքացիական պայմանագիր կուսակցությունը այն ժամանակ իրենք չէին քաղաքի ղեկավարումը ստանձնել, բոյկոտում էին, որ շատ եք բարձրացնում, քաղաքացիական պայմանագրի հենց խմբակցության ղեկավարը, որը այսօր համայնքի ղեկավարն է, իդեպ Ալավերդու, ապրելու երկիր կուսակցության քաղաքապետը Արկադի Թամազյանը օրինակը բերեց, այ բա ո՞նց է Սպիտակ համայնքի ղեկավարի աշխատավարձը, չգիտեմ ինչքան է թիվը, այսքան է կազմում։ Եթե չեմ սխալվում, Empire դրության մաքսիմումը 4000 դրամ էր ցածր։ Ամենաբարձր շեմից, եթե չեմ սխալվում, 4000 դրամ էր ցածր։ Հա, հենց գալիս էի դրան, աշխատավարձերը բարձացվել են համայնքապետարանում, վարչական բոլորինը։ Աշխատավարձերը մեր մոտ ցավոտ թեմա են, ես միշտ ասել եմ ու պնդում եմ, լավագույն աշխատողները պետք է վարձատրվեն լավագույնս։ Եթե ուզում ես համայնքը զարգանա, պետք է ունենաս որակյալ մասնագետներ։ Որակյալ մասնագետներ չի կա, գրոշներով չի աշխատի։ Որակյալ մասնագետը գնում անտեղ, որտեղ որ իրան գոհացնող աշխատավարձ են տալիս։ Աշխատավարձերի մասով բնականաբար խնդիր կա։ Այս մասով նույնպես խոսացել ենք, ասենք չի կարելի աշխատողին ասես, լավ 5000 դրամ ավելացնում եմ, գնա ապրի ու որպես լավություն ծախես իրա վրա։ Դե այ օրինակ դժգոհում եք, ասում եք լավ չեն աշխատում, հենց դա էլ միգուցե պատճառն է, որ լավ չեն աշխատում։ Կարա պատահի, մարդ ասենք, հա, ասում է այն շատ հայրենասեր մարդը մի օր հասկացա, որ սովի է մատնվել։ Ասենք ինչքան կարա մարդը հայրենասեր անի։ Ինքը էլի է հայրենասեր, բայց նաև կարենա իրա երեխու աշկերի մեջ նայի, ճիշտ է։ Այն վերջը այդ մարդը այդ գործից հետո տունա գնում, ընտանիքա վերադառնում, այսօր կյանքն էլ թանկացել է։ Եթե դու ուզում ես քշես 18 միլիոնանոց ավտոմեքենա, այդ մարդն էլ ուզում է, չգիտեմ, այն տուն գնալուց իրա երեխուն քաղցր տանի, լավ, շատ բան չեմ ասում։ Շնորհակալություն եւս մեկ անգամ, որ մեր հրավերը չմերժեցիք, անկեղծ զրույց ծավալեցինք, հույս ունեմ եւս կհանդիպենք եւ նաեւ հնարավորություն կընձեռնենք մյուս կողմին իր դիրքորոշումը հայտնելու։ Ես ուղղակի մեր հետևորդներին, մեր հեռուստադիտողներին հիշեցնեմ, որ մեր ուղի հաղորդաշարի հյուրն է Սպիտակ խոշորացված համայնքի ավականու անկախ անդամ Համլետ Մազմանյանը։ Կհանդիպենք եթերում առայժմ։ Նախագծի գործընկեր Ահնիձորի Ահնիձոր հյուրատունը։